առաջ բերելու եւ զարգացնելու չունեն, արդյունաբերություն չկա, ռազմարդյունաբերությունը չի զարգանում այն աստիճան, որը որ անհրաժեշտ է պաշտպանության համար, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Գյուղատնտեսության վիճակն էլ լավ տեսնում եք։ Այսինքն, այս պահին լավագույն դեպքում եմ ասում, տեսնեք, որ գարնանից սկսված այնպիսի անկում է գնալու, որը որ իրենք չեն էլ կարողանալու կանգնեցնեն, կամ էլ պիտի նորից գնան ինչ-որ տեղից խնդրեն, աղաչեն, մի հատ էլ ուրեմն մի միլիարդ էլ ավելացնեն այդ պարտքը, որպեսզի կարողանան ցույց տան, թե իբր տեսեք, ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ կառավարվում է եւ այլն։ Տվող կլինի, ինչ խնդիր կա։ Հա, իհարկե կտան, բայց այդ բեռը մեզ վրա է։ Բեռը հիմնականում ժողովրդի վրա է։ Ի դեպ ասած, երբ որ տեսնում եք, որ խրախճանքով են զբաղված, ովքեր, մի հատ նայեք։ Իրանք 200 հիմնականում իրենք նշում Ալենը։